Հարկ Տիրոջ, օրհնյալ է մեր Աստված։ Եղբայրներ, քույրեր, որ մենք նորից հնարավորություն ունեցանք հավաքվելու։ Բոլորովին նորմալ է, երբ որ նավակն է ծովի մեջ։ Բոլորովին աննորմալ է, երբ որ ծովն է նավակի մեջ։ Այն նավակի մեջ, որ ջուր չկա, ծով չկա, այդ նավակը կհասնի նավահանգիստ։ Լրիվ նորմալ է, երբ որ մենք աշխարհի մեջ ենք, բա ուր լինենք։ Բոլորովին աննորմալ, երբ որ աշխարհն է մեր մեջ։ Եվ մենք ուր կհասնենք, երբ որ մեր սրտերի մեջ կա աշխարհ, աշխարհասիրություն, պետք է հրաժարվել, որ կարողանանք Տիրոջը հաճելի լինել։ Եղբայրներ, քույրեր, այն ժամանակները, որ Ադամի տեղ Ադամ, աչքի տեղ աչք, այդ ժամանակները անցել են։ Հիմա նոր ժամանակներ են։ Հիմա սիրելու ժամանակներ են։ Ու եթե դեռ մենք այսօր այդ Ադամի տեղ Ադամը պաշտպանում ենք, դա նշանակում է, որ մենք դեռ չենք փոխվել։ Ու ես կարծում եմ, որ մենք բոլորս փոխվելու կարիք ունենք։ Ու եթե ինչ-որ բան կա մեր սրտերի մեջ, մենք դրանցից պետք է ազատվենք։ Դրա համար ես ուզում եմ կարդալ Ղուկաս ավետարան 10-րդ գլխի 25 խոսքից։ Եվ ահա մեկ օրինական վեր կացավ, նրան փորձում էր ասելով. Վարդապետ, ինչ գործեմ, որ հավիտենական կյանք ժառանգեմ։ Թեև այդ օրինականը, ասենք, փորձում էր Տիրոջը, բայց խելացի հարց էր։ Ու այսօր այդ հարցը ինձ եւ քեզ էլ է վերաբերում։ Ինչ անենք, որ հավիտենական կյանք ժառանգենք։ Մեր այստեղ գալու նպատակը, որ մենք հավիտենական կյանքը ժառանգենք։ Եղբայրներ, քույրեր, ես այսպես եմ միշտ հասկացել։ Մարդը ոչ թե ամբողջ կյանքում պետք է ապրի, որ փրկվի, ես այդպես չեմ մտածում։ Ես փրկվել եմ այն օրը, երբ որ ընդունեցի Տեր Հիսուսին ինձ անձնական Տեր ու Փրկիչ։ Դրանից հետո անցել է մոտ 30 տարի, ես ինչ-որ բան չեմ անում, որ փրկվեմ, այլ փրկված եմ, դրա համար էլ ինչ-որ բան անում եմ։ Եթե մենք ինչ-որ բան պետք է անենք, որ փրկվենք, Տիրոջ շնորհքը մեզ հետ գործ չունի։ Դուք շնորհքով եք փրկված։ Հավատքի ձեռով, եւ սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է։ Եվ Աստված պարգևել է մեզ ձերի փրկություն։ Եվ որ մենք մեր սրտերի մեջ ընդունեցինք Տեր Հիսուսին որպես անձնական Տեր ու Փրկիչ, եւ որ մենք ունեցանք վերստին ծնունդ, այդ օր մեր փրկության հարցը լուծվեց։ Իսկ մնացած մեր կյանքի մեջ ապրելով, գուցե 30, 40, 50 տարի, մենք մեր փրկությունն ենք պահպանում, ուղղակի, այն ինչ որ մենք ձեռք ենք բերել, դա ենք պահպանում։ Այն ինչ որ այն պեսակը առել ենք, այդ տարիների ընթացքում աշխատում ենք, որ այդ պեսակը չկորցնենք, զգույշ մնա։ Զգույշ մնա, որ պեսակը չկորցնես, ուրիշը չառնի։ Ուրեմն օրինակին, թեև օրինականը հարց էր տալիս, բայց կարևոր հարց էր, այսօր դա մեզ էլ է վերաբերվում։ Նա էլ ասեց նրան, օրենքում ինչ է գրված, ինչպես ես կարդում։ Նա էլ պատասխանեց եւ ասեց. Սիրիր քո Տեր Աստծուն, քո բոլոր սրտից, քո բոլոր անձից, քո բոլոր զորությունից եւ քո բոլոր մտքից, եւ երկրորդը քո ընկերին քո անձի պես։ Եվ նրան ասեց ուղիղ պատասխանեցիր, այդ արա եւ կապրես։ Տերը գովեց, ասեց ուղիղ ասեցիր, այդ արա եւ կապրես։ Այդ խոսքը այսօր ինձ եւ քեզ էլ է վերաբերվում։ Եթե դա անենք, մենք կապրենք։ Իսկ եթե դա չանենք, մենք ամեն բան կկորցնենք։ Դեմասը առաքյալ էր, բայց գրված է, որ աշխարհը սիրեց,
եւ թողեց եկեղեցին, թողեց Աստծուն։ Այսինքն այսօր մենք կարանք այն որ ձեռք ենք բերել, կորցնենք շատ հանգիստ։ Այն որ մենք թանկ գնով գնվել ենք, հանգիստ մենք կարող ենք կորցնել մեզ։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, պետք չի որ մենք ասենք Տեր, ես քեզ սիրում եմ։ Կան մարդիկ, ես շատ եմ լսել, աղոթում եմ, ախ Տեր, այնքան եմ սիրում քեզ, գժվում եմ քո համար, շատ եմ սիրում։ Ես սա համարում եմ ավելորդ բառեր։ Որտեւ ավետարան ասում է, եթե ինձ սիրեք, Տեր Հիսուս ասաց, իմ պատվիրաններս կպահեք։ Եվ որ մարդը պահում է Տիրոջ խոսքը, սա երևում է, որ դու սիրում ես նրան, էլ կարիք չկա, ինչ որ բառեր ասելու։ Ուրեմն մարդ պետք է Աստծուն սիրի ամբողջ սրտով ու ամբողջ կարողությամբ, այսինքն ինչքան ուժ կա, քո մեջ ինչքան եռանդ կա, ինչքան, չգիտեմ, ցանկություն կա, այդ ամենով հանդերձ պիտի ծառայես Աստծուն։ Որպեսզի երևա քո սերը։ Միշտ հիշեք, եղբայրներ, քույրեր, եթե մի բան սիրով չի արվում, ժամանակ ընթացքում քայքայվում է։ Դե հաճ է դառնում։ Շատ ամուսնություններ կան։ Երբ որ սիրով չի լինում, օժարությամբ չի լինում, ժամանակի ընթացքում այդ ամուսնությունը քայքայվում է։ Բայց այն որ սիրով ալնում, սա մինչև վերջ էլ մնում է։ Հիմա եթե դու ինչ որ բան անում ես ու սիրով ես անում, հաստատ համոզված եղի որ դու կհասնես նավահանգիստ։ Երկրորդը որ ասում է քո ընկերոջը սիրիր քո անձիդ պես։ Ես ուզում եմ կարդալ Ղևտացիների 19-րդ գլխի 16 համարից։ Քո ժողովրդի մեջ չարախոսություն անելու ման չկաս։ Քո ընկերի արյունը չմտնես, ես եմ Եհովան։ Քո եղբորը սրտումը չատես։ Քո դրածուն անպատճառ հանդիմանես, որ նրա համար մեղք չկրես, վերես չառնես, քո ժողովրդի որդիներին ողջ չպահես, այլ քո ընկերին սիրես քո անձի պես, ես եմ Եհովան։ Տեսեք, ընկերոջը սիրելու համար մարդը պետք է ներքինի վիճակ ունենա։ Ես հենց այդ բաներին առանձին կանդրադառնամ ու կուզեմ, որ մենք քննություն անենք։ Լավ առիթ է, գիտեք, որ մենք ինքնակննություն անենք։ Սեղ առաջինը ասում է, որ չարախոսություն չանես։ Մենք բոլորս շատ անգամ անում ենք այդ չարախոսությունը, գուցե չհասկանալով, գուցե չիմանալով, բայց անում ենք, հիմա ասեմ դա որն է։ Իրական դեպքը, որ կատարվել է ու դու ականատես ես եղել, ու դու մեկ ուրիշին պատմում ես, ու ստեղ հարց կա, ինչի համար ես պատմում։ Դեպքը եղել է, դժվարությունը եղել է, վեճ ա եղել, կռիվ կամ հակառակություն, ինչի համար ես պատմում մի կողքի քույրիկին կամ եղբորը։ Նպատակը մաքուր չի։ Նպատակը նա է, որ այդ մարդուն դու ցածրացնես, նսեմացնես։ Դրա համար էլ պատմում ես։ Իսկ եթե չես ուզենա, որ այդ մարդուն ցածրացնես կամ նսեմացնես, դու ավելի լավ է քո եկեղեցուդ հովին տեղյակ պահի։ Եղբայրներ, քույրեր, երբ որ մենք ուրիշի ենք սա ասում, սա մենք տարածում ենք մարդկանց մեջ, ու մարդիկ սկսում են այդ մարդուն չար աչքով նայել, վատ աչքով նայել։ Եվ սրա հեղինակը ով էր։ Եվ սրա համար ով պատասխան պիտի տա։ Դու ով ես, որ ուրիշի ծառային արած է պատմում ես, որ այդ մարդուն քծես։ Նրա Տերը նրան կարա կանգնեցնի, բայց դու զգուշացեք, եղբայրներ, քույրեր, եթե մի բան պատմում եք,
Եկեղեցում հովիվ ունեք, փառք Տիրոջ, իրան պատմեք, իր հետ կիսվեք։ Պահելը ճիշտ չի, ավետարան ասում է, եթե բարին գիտես ու չես անում, դա մեղք է քեզ համար։ Բարին գիտես, պետք է ասես, ում ասես։ Ու երբ որ դու պատական մարդու ես ասում, սենց տարածվում է եկեղեցու մեջ ու դառնում է բամբասանք։ Եվ դրա հեղինակը դու էիր։ Մի այսպիսի դեպք։ Եղբայրներից մեկը մի եղբոր տուն այցելելու ժամանակ պատուանի տակով անցնելուց տեսնում է, որ ճղճղոց, գորգորոցը գալիս է ստենից։ Ավելով են պոլի չոտկով, բան են կացեն ու վազվզում են այս տան մեջ։ Իրար չեն տալի, մինչև վերջ լսի։ Այս եղբայրը գնում է ուղիղ հովվի մոտ, ժողովրդի մոտ, կանգնում ասում է, գիտեք, բայց եղբոր ընտանիքում ինչ կռիվ էր։ Ավելով, թախավելով, տոել, պոլի, փեդով իրար էին ծեծում։ Այս եղբայրը կանչում են, այս եղբորը կանչում են։ Ասում են, այ եղբայր ջան, այս ինչ վեճ ա եղել, այդ ինչ ծեծ ու ջար ձերտում։ Ասում է, ով է ասում, այ եղբայր ջան, տունը կռիս էր ընկել, ընտանիքով ընկել էինք այդ կռիսի հետևից։ Այդ եղբայրը մինչև այնտեղ հասնել կարար այդ եղբոր հետ ճշտեր։ Եղբայրներ քույրեր։ Ու գիտեք, եթե այդ հարցը չբացվեր, այդպես էլ այդ մարդու մասին պետք է մտածեին, որ այդ ինչ տունա, որ պոլի չոտկով ու ավելով իրար հետ կռիվ են անում։ Հիմա դու չգիտես ինչ ա եղել ու ինչի համար է եղել։ Զգուշացիր։ Շատ անգամ ասում ենք, շատ բան գիտես, քիչ խոսա։ Ու կներեք մի բան պետք է ասեմ, որ չասեմ չի լի, նոր անգարում եմ ասել։ Ասում եմ, որ չասեմ կտրակեմ։ Դուք չեք ասում այդպիսի բաներ։ Ավելի լավ է տրակենք, քան թե ասենք։ Հələ որ տրակենք, ողորմություն գտնենք։ Ես այդ կարծիքին եմ։ Եղբայրներ քույրեր, միշտ երբ որ ձեզ հետ ինչ-որ խնդիր է ալնում, ու այդ խնդիրը ասենք երիտասարդի հետ է ալնում կամ ծերի հետ, միշտ հաշվեք, որ երիտասարդ էր չհասկացավ, կամ ծեր էր մեծացել է, էլի մեծ կնիկա կամ մեծ մարդը չհասկացավ։ Շատ անգամ ասում են, ոնց չի հասկանում, հատկապես տատիկներ են ասում, ծերերը, մարդ է ուզում, ամուսնանալ է ուզում, էդի հասկանում է։ Բայց այդպիսի վերաբերմունքը չի հասկանում, այո, չի հասկանում ու ցանկացած ես։ Եթե հասկանանք, որ մենք մեր արածով ցավ ենք պատճառում, համոզված եղեք, չենք անի։ Ու առավել ևս եթե հասկանանք, որ մեր արածով մենք վաղը կանգնելու ենք Աստծո առաջ, չենք անի։ Եղբայրներ քույրեր, մենք բոլորս ստվեր ունենք, չէ՞։ Այդ ստվերը միշտ մեզ հետ է, թե չէ։ Այ այդպես միշտ հիշի, հենց ստվերի տեսար, հիշի, որ Աստված քո կողքին է։ Հիշի, որ Աստված քո մեջ է, պարզ, ուղղակի հասկանալի։ Որ ինչ որ դու անում ես, Աստված տեղյակ է եւ գիտի։ Այն որ դու տնետուն ման ես գալիս չարախոսելով, դա Աստված տեսնում է եւ դրա համար դու լուրջ մտածելու առիթ ունես։ Եղբայրներ քույրեր, որ մեկիդ աղջիկը գիշերը ժամը 4-ին տուն գա ճղրտված այդ շորերով, կեղտոտ, բան, հելնեք հարևաններին, բարեկամներին պատմեք։ Կանեք, ինչի։ Ձեր աղջիկն է։ Էդի քո աղջիկն է։ Նա էլ Աստծո աղջիկն է։ Նա էլ Աստծո տղեն է։ Առավել ևս մենք պետք է զգույշ լինենք։ Եթե դու մտածում ես քո աղջկա կամ քո տեղի մասին, ամուսնուդ կամ կնոջ, բա Աստված քո համար ինչքան է մտածում, քո համար իր արյունը թափեց է, ոչինչ չխնայեց, երկնքի փառքը թողեց, պսակը թողեց, փշեպսակ կրեց, իմ եւ քո համար, քո կողքին է, Հիսուս Քրիստոսի արյան գինն է, Աստված ասում է իմ զավակին կպած, իմ աչքի բիբին կպած։
Եթե մենք հասկանում ենք, որ մեր ընտանիքի անդամներին չվարկաբեկենք, չխայտարակենք, ամուսնանալու հարց կա եւ այլն, որքան ավելի զգուշացիր։ Ես շատ անգամ ասել եմ, եղբայրներ, քույրեր, ուրիշի երիտասարդ աղջկան մի բան բասի, դու էլ երիտասարդ ունես։ Ուրիշի երիտասարդ աղին մի չարախոսի դու էլ ունես։ Այն ինչ որ ցանում ես, մի օր դա հնձելու ես։ Ես մի դեպք պատմեմ։ Եղբայրներ, քույրեր, միշտ հիշի, ինչ որ ցանես, դա էլ պիտի հնձես։ Չարախոսություն կցանես, դա պիտի հնձես։ Տերը մեզ օգնի, ողորմություն անի, եղբայրներ, քույրեր, աշխարհի հետ կարա պատահական բաներ լինեն, մեր հետ չի լինում պատահական բան։ Ամեն բանից տեղյակ է Աստված, ամեն բան գիտի։ Այն որ սաներվում ես մազը ընկավ, դրանից էլ Աստված տեղյակ։ Հիվանդանում ենք ծանր վիճակի մեջ, դժվարությունների կամ նեղությունների մեջ, միթե Աստված չգիտի։ Իհարկե գիտի։ Եվ ես միշտ ասել եմ, ու հիմա էլ եմ ասում, այն ինչ որ իմ կյանքի հետ կատարվել է, ես շնորհակալ եմ Աստծուց։ Երկու անգամ մահացել եմ, երրորդն էլ որ քիչ էր մնում, բայց էլ Աստված ողորմություն արեց, կենթանացրեց։ Ինքը իր բոլոր գործերի մեջ արդար է։ Ինքը դա անում է իմ համար։ Ու ես ասում եմ շնորհակալ եմ Տեր ես հիվանդության համար։ Գոհանում եմ ես հիվանդության համար։ Կուզենամ որ դու էլ ինչ վիճակի մեջ ուզում ես եղի, գոհացի Աստծուց։ Տերը թող օգնի երևի։ Չէ, sense որ կնա չեմ պերսնել։ Հաջորդ ասում է սրտումը չատես։ Այսօր շատ ճագերտավոր եկեղեցիներ կան։ Ասում են Աստված մարդու սրտին է նայում։ Այսինքն մի բան, որ կարելի է մարդկանցից ծածկել։ Էսի ուղղում են Աստծուն, ասում են Աստված սրտերը քննում։ Հա մենք չգիտենք որ քննում է։ Որ մեկս չգիտենք։ Որ մեկս չգիտենք, որ մեր սրտի մեջ եթե աշխարհասիրություն կա, ցանկություններ կան, որ մեկս չգիտենք։ Ինչ ես թաքցնում։ Ուրեմն ավետարան ասում է, որ սրտումը չատես, մեզ նեղացնում են հեչ։ Լավ, մի հատ հարց էլ տա։ Դու սիրելու բան ես։ Ինչի՞։ Նոր միտեղ հարցերի ասին, հա, լավ էր սիրելու ենք, ինչ ա եղել։ Եղբայրներ, քույրեր։ Հələ ինքդ քեզ նայի ու ասա, հո դու քեզ ճանաչում ես։ Հո քո ներսը դու գիտես։ Հո քո վերաբերմունքը դու գիտես։ Եթե գիտես ոնց կարաս ասես, որ ես լավ էլ սիրելու եմ։ Կոպիտ, անկիրթ մարդուն սիրում են։ Հակառակվող, կեղծավոր մարդուն սիրում են։ Այսինքն ձեզ մի լավ խորհուրդ։ Էնպես արա, որ քեզ սիրեն։ Ստիպիր դիմացինիդ, որ քեզ սիրի։ Ստիպիր դիմացինիդ, որ քեզ սիրի։ Վերաբերմունք ցույց տուր, որ քեզ սիրի, օգնիր, որ քեզ սիրի ավելի շուտ։ Օգնիր, որ դիմացինդ, հարցդ կամ կեսուրդ քեզ սիրի, օգնի։ Ախր իսկի սիրելու բան չես։ Օգնի, որ սիրի։ Սիրեն քեզ։ Մեկ որ ասենք առիթալ քուրերից կամ եղբայրներից ասում են եղբայր քեզ շատ ենք սիրում, ասում այ քուր, դու էլ ինձի հարցրա ես սիրելու բան եմ, որ ինձի սիրում եք։ Դու քո մասին միշտ լավ կարծիք մի ունեցի։ Լավ կողմեր ունես, ամեն, համաձայն եմ։ Այդ լավը դիր մի կողմ։ Վատերիդ համար մտածիր։ Այսինքն մարդը, ատող մարդ է, մարդու սրտի մեջ միշտ ատելությունը առաջանում է։ Տարիներ առաջ մի եղբայր ինձ ասեց դու գայլ ես։ Ասի եղբայր ջան, Աստված գայլերին էլ կարա գար դարձնի։
Երբ որ դու ատում ես մարդու, դու ինքդ ես մեղանչում։ Ես արել եմ, չեմ հասկացել։ Հնարավոր չի, որ քեզ մեկը նեղացնի ու չհասկանա։ Օրինակ, մի քիչ առաջ էլ ասի, հնարավոր է անի, նեղացնի, բայց չհասկանաս։ Տարիներ առաջ նոր էի ապաշխարում, քուրերից մեկին ասի, քույրիկ ջան, համ քաշից ես թեթև, համ խելքից, այդ լուսամուտը ծածկի։ Ու ես իմ ասացի համար, ես լացել եմ Տիրոջ առաջ։ Ներողություն եմ խնդրել, ինք ասեց, մարդը եղբայր, դե կատակ ես արել։ Հիմա ես թեկուզ եւ կատակ էի արել, բայց իմ սրտին ծանր էր, որ ես պատճառ չդառնամ, որ այդ մարդը ինձ ատի։ Դու պատճառ ես դառնում, որ քեզ ատեն, խելոք մարդունով կատի։ Համեստ մարդունով կատի։ Հոգևոր մարդուն, լուրջ մարդունով կատի։ Այն վատ չարսիրտ ունեցող մարդն էլ դա չի անի, ուրեմն դու թույլ տուր եւ օգնիր, որ դիմացինդ քեզ չատի ու ոչինչ չխնայի։ Մենք մի քույրիկ ունեինք, ննջեցինք, սատիկ քույրիկ էր անունը, սպիտակից։ Երբ որ իրանց տուն այցելեցինք, որ ննջել էր, տեսա հարսները, ընենց են լացում, ընենց են գոռալով լացում։ Ասում եմ, Տեր Աստված, ես ձև են անում, ոնց կարա հարսը, սենց կեսուրի վերա լացի։ Ու գիտեք, ես պարզեցի իրանց հետ էլ, գիտեք ինչ ասին, ասին մեր մամայից լավ ա եղել։ Մեր մամայից ասեց լավ ա եղել մեր համար, դրա համար էլ այսօր ցավում ենք։ Ու ես շատ անգամ մեր տարեց քույրերին էլ եմ ասում, նենց արեք, որ ձեր վրա լացեն, ձեր տեղը երևա։ Ծաղիկ քույր ունեինք։ Ասում եմ, երանի այն օրը, որ դառնա այդ ծաղիկը ծաղկե փունջ։ Սաղ դրա նման խոնար, հնազանդ, սաղ սիրում էին։ Ինքը հարուստ չէր։ Աղքատ կին էր, մենակ ապրող կին էր։ Ու լրիվ սիրում էին, որ մի օր բացակայում էր սաղ իրար նայում էին, ես մեր ծաղիկ քուրը ուրա։ Ու իրար հետևից հերթով ծաղիկ քրոջը այցելելու։ Այդ մարդը փող չուներ, հարուստ չէր, բայց գիտեք մի լավ բան ուներ, քաղցր լեզու ուներ։ Թող Տերը մեզ օգնի, որ մենք այդպեսի քաղցր լեզու ունենանք, քաղցր լինենք, որ մարդիկ մեզ ափսոսան, որ ընկնես, կողքիդ կայնեն, ոչ թե ձևական, ոչ թե դե քույրիկ ասպասի այցելենք, ոչ թե դե քույրիկ ասին եղբայրներս քույրիկի կամ ես եղբոր համար աղոթք կանենք, աղոթք ենք անում, ոչ էդի աղոթք չի, աղոթքը երբ որ դու ցավ ես քաշում եւ քո խնդրվածքը հաղերսանքդ բերում ես Աստծուն, սա է աղոթք։ Ուրեմն հիշի դու դժվարության մեջ ընկնելու ես մի օր։ Այնպես արա որ քո համար սրտանց աղոթք կանեն։ Այնպես արա որ քո կողքին սրտանց կանգնեն։ Ոչ թե մի բանտան սենց շպրտելով, այլ սիրով անեն, ինչ էլ որ կանեն, դա քեզանից է կախված։ Ու դու դա անելով ոչ մեկ քեզ չի ատի։ Ոչ մեկի մեղքի ու ատելության պատճառ չես դառնա։ Փարիսեցին ու մաքսավորը աղոթում էին։ Փարիսեցին ուրիշի կուրծք էր ծեծում։ Մաքսավորը իր կուրծքն էր ծեծում։ Որն էր կարևոր, որ մարդը Աստծո առաջ արդարացավ։ Սրանից կարևոր բան ես կարծում եմ չկա։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, մյուսը որ վրես չառնես, արելա պիտի անեն, սա քրիստոնյայի վայել բան չի, սա օրենքի ժամանակ չի աչքի տեղ աչք ատամի տեղ ատամ, էդի անցել է, եկել է սիրո շրջանը, սիրո ժամանակաշրջանն է եկել այսօր, որ պետք է սիրենք, դու գիտես որ պարտք ես, պարտք ունես,
Եթե մեկը չունի, ասեմ, ինձ պարտքեք սիրելու հարցում։ Նենց որ ձեր պարտքը վճարեք։ Ես էլ ձեզ եմ պարտք։ Այդ սերն էր պատճառը, եղբայրներ, քույրեր, որ ես այսօր ձեր մեջ եմ, ձեր կողքին եմ։ Սիրելով եմ եկել։ Ու առավել ևս ասեմ, ես եկեղեցին իմ համար շատ հարազատ է, ինչպես մեր Սպիտակի եկեղեցին։ Ուստեղ ես ազատ եմ զգում ինձ։ Դա դուք եք թույլ տվել։ Դա ձեր վերաբերմունքն է։ Թող Տերը օգնի, որ իրոք մենք զգուշանանք այդ վրեժ լուծելու, այդ ցասումից մենք ազատվենք։ Արելա, դե արելա, ինչ անենք, պետք է վրեժ լուծես, որ սիրտդ հանգստանա։ Լավ բան արա, չարին բարիով հատուցիր, ինչի ես ուզում չարով հատուցես։ Եվ որ չարով ես հատուցում, դու ուրիշի կամք ես կատարում։ Եվ որ վրեժի ցանկություն կա մեջը, դու սատանայի կամքն ես կատարում։ Իսկ սատանայի կամքը կատարելով մենք երկինք չենք մտնի։ Տերը թող օգնի։ Հաջորդը ողջ պահել։ Սրանք կարևոր բաներ են, գիտեք։ Ողջ պահող մարդը կարա սիրի։ Վրեժ լուծող մարդը, վրեժի ցանկություն ունեցող մարդը կարա սիրի։ Հետո պետք է ուզենա որ վրեժ լուծի։ Էլի պետք է ուզենա որ իր ողը հանի։ Ու գիտեք, աշխատեք, միշտ բարին անեք, որ որդիներ կոչվենք մեր հորը։ Մեր հայրը բարի է, ումից ենք սովորել մենք չարություն։ Ումից ենք սովորել վրեժ լուծել, ող պահել, ումից, միթե մեր Աստծուց։ Մի հատ հարց, հատկապես տարեց քույրերին ու եղբայրներին։ Աշխարհի մեջ է շատ ապրել, թե Աստծո տան մեջ։ Շատ շատերը կասեն այն մարդ, աշխարհի մեջ մի 20, 30, բայց այս 40-50 տարի Աստծո տան մեջ ենք։ Այն 20-30 տարվանը չես մոռանում։ Այդ 40-50-ը մոռանում ես։ Ող պահող մարդը կարա Աստծուն հավատարիմ լինի։ Հնարավոր չի, գիտեք, մենք իրար չնեղացնենք, հնարավոր չի, բացառվում է։ Շատ անգամ ասում ես, էսխի թարս նայեց, էսխի սենց ասեց, հետին միտք մի ունեցեք, միշտ մտածեք, դու պարտք ես սիրելու, դու պարտք ես սիրելու և շտապիր, որ պարտքդ վճարես, թե չէ պարտքիդ համար ընդեղ ես պատասխան տալու, և եղբայրներ քույրերս վերջերս հայտնություն եղավ, աղոթքի ժամանակ, Տերը ասեց, բոլոր գործած մեղքերի համար կամ խոստովանում ենք, կամ պատասխան ենք տալու, դու որն ես ընտրում, որն ես ընտրում, ընտրի, օրինակ ես ընտրել եմ խոստովանել, խոստովանողը ու մի կողմ գցողը ողորմություն կգտնի, ող կա, ատելություն կա սրտիդ մեջ, ազատվի դրանից, դա չարիք է, դա առակ է, դա անբուժելի հիվանդություն է, որ մնաց սրտիդ մեջ, քեզ կկործանի։ Ես ուզում եմ մենք այս աղոթքով, մեր սրտերը բերենք Տիրոջ առաջ, անկեղծ խոստովանիր Տիրոջը, անկեղծ ասա, Տեր, այս մարդուն ես ատում եմ, այս մարդը, որ ընկնի, ես կուրախանամ, իմ վիճակը շատ վատ է, ինձ օգնի, ըսկ եղելա, որ մեկ հետ մի բան է եղել, ուրախացել եք, չի եղել նման բան, եթե հարազատ է չէ, եթե սրտիդ մեջ ինչ-որ բան ունես, ասում ես վերջապես ընկավ, սա չար սիրտ է, կանք Տիրոջ առաջ։